Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ես մի առաջարկություն ունեմ, որը կապված է բնականաբար իրադրության հետ։ Ես տեսեք, մենք շատ պատգամավորներ Արցախում էին, վերադարձել ենք նիստին, եւ հիմա գիտենք օրինակ ինչ է կատարվում Արցախում, ռազմաճակատում, ըստ էության գիտենք, բայց շատ կարևոր հանգամանք կա, ռազմաճակատը ունի երկու ֆրոնտ, մյուս ֆրոնտը դա քաղաքական եւ արտաքին ֆրոնտն է, միջազգային հարաբերությունների հետ կապված, եւ կարծում եմ շատերս ուզում ենք իմանալ, թե ինչ խոսակցություն է գնում ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ, Միացյալ Նահանգների պաշտոնատար անձանց, օրինակ նախագահ Թրամփի անվտանգության հարցերով խորհրդականի եւ այլ պաշտոնատար անձանց հետ։ Եվ ես այդ հարցերը չեմ կարող վաղը հարց ու պատասխանի ժամանակ տալ վարչապետին։ Ես առաջարկում եմ յուրաքանչյուր խմբակցունից մի-մի մարդ կամ երկու մարդ, չգիտեմ, ամեն խմբակցություն թողորոշի, վարչապետին հարմար ժամի, պարոն նախագահ, հանդիպում կազմակերպել, ասենք, եթե գիշերը 3-ին է հարմար, գիշերը 3-ին, նկատի ունեմ, որ գործին չխանգարի, բայց մենք չենք կարող տեղեկացված չլինել, թե ինչա տեղի ունենում այդ դաշտում, եւ այս միասնականությունը պետք է օգտագործել, կարող է մի խորհուրդ էլ մենք տանք, կարող է մի առաջարկել մենք անենք, այս պահին մենք ըստ էության կտրված ենք ամբողջությամբ այդ խոսակցություններից եւ որևէ ձեւով դրա մասնակիցը չենք դառնում։ Իսկ դա ես կարծում եմ չի կարող լավ լինել։ Մի գլուխը լավ է, երկու գլուխը ավելի լավ է, երեք գլուխը ավելի լավ է եւ լուծումները կան ընդհանուր կոնսուլտացիաներով։ Ես առաջարկում եմ, պարոն նախագահ, քննարկել վարչապետի հետ եւ կազմակերպել նման հանդիպում։ Կարող լինի այժմ խորհրդի կազմով, ասենք հանձնաժողովի նախագաներ, ֆրակցիաների ղեկավարներ, տարբերակ կա։ Ու ցանկացած ժամի, գիշերը 3-ին, 4-ին, լուսադեմին, երբ է իրան հարմար, բայց պետքա խոսանք, ես հարցեր ունեմ, որը վաղը ես չեմ կարա տամ ոչ մեկին։ Շնորհակալ եմ։